Tanıken kimlere? Ezem açan gün be vatanım. Hadi. Вот ки чараз гүмэрэн та шэн мэрэн. Ада тэркэпсэс тэли. Ти. Цаагт овайд мана сүм. Аш мэрэн. Ада. Ада. Ада тэ хайм тэ. Тэ вэгэм я тэ вэгэм я ишэл тэ вэгэм я. Э ажани вэгэм я. Ишэл мэшэн. Хай мэ вэгэнсэ сүр бэ жанын ко. Э жа кэрэн ко. Ада. Хошокэм. Тэр богом я, тэр богом я. Ишэл тэр богом я. Э комэ. Автэдэм. Тэр вэлэ дэли и. Спэсти. Атэ канэ гла вэли. Сигэ мэра дэли спэста мэрнэ ди кэвис пара канэс кзат. Мона вэлэ дэли сиру натага. Скага мэра. Ну э нох падуга чеса. Հարկելի հարազատներ, Պասկոսկի բրիտպեկը, պետական սպիրալները, հարկելի բարեկամներ, հարկելի հարազատներ, հարկելի սեղանագիտներ, ես ձեզ համար բերնում եմ.
Անու, ինչ ես ես չեմ կրնաղանի շուկայից։ Հա, տակ չերի կրանդ, հա։ Հետը ուրդ է, էհուկ մերը մանկալով չեմ կրաղ կրնել։ Ուրդ է նա, մերը մանկալով, չեմ կրաղ կրնել։ Հա, ինչ հետև, տակ։ Ինչ էր ուշ կնացիշտ ունլով։ Ուտան սկես էր։ Հոգնած էիր։ Հա, իարգ է։ Հանդեր երկաշարժը սկսպավ, երկաշարժիտ։ Լարի վավիրվով։ Ենչ ժամանակ սովետական միություն էր, սովետական միության մեջ ազատ էինք, անկախությունը երկրաշարժը իրար հետ սկսվավ։ Անկախությունը ինչ տվեց ճիշտաց, ես մարդել ես պանչ ասկսվ։ Молодец, молодец. Эра, чи молодец ко? А, эра, архейн, эра, шады лав кенет. А, аврис, теснис. Рыксэш чем каров. Шады лав кенет, инче эра. Э? Ануна? Кэрэнк, кэрми азис. Стэг ми адам ларриф харте цэнэнк, сэнксэ. У ми ануна гэ кэрэнк. Պապի գիտանուն է պտի կարվի բերեն, հա? Կարեն է, կարպ չան, հետ չմ մտածիս։ Պապի գիտանուն էլ էր հերաչիք սիրա։ Ոչ թե հերաչիք, այլ հերաչիք։
Լավ, լավ, դու սար, դու սար իմ եղկես, մեզ մարդ ես, հոգնար, այդ դու սար, դու սար, դու սար, դու սար, դու սար, դու Մստի, մստի, կրում հանգստացի։ Հանգստանի ինչ պանեմա, ուգնել եմ էլի։ Ուզիցար։ Գեցին, 70 տարեկան լես, չես կար աշխատի։ Հենք ու ալուսումի լսիմ էր ես էլի, այտող ասին, մորդա, ես բասիր թողի։ Կանել երգար ես էլ բոյի մեջ, կաման չզարգետ բանդր ես։ Չեմ դրանգի, հանգի ես նստի։ Համաս։ Ոյ։ Կշկոշ էլ այտա ու էդիս զարգետ։ Չեմ զարգետ, չեմ, նստի հանգստաց։ Kaman sesu bu. Vendeyiz de seyir aytan. Ben kuvar da süreli. Ah, ah, bir anca lütfen. Sözü var, siz toğuy. Anca lütfen, kuvar iç. Ne, bu artan kılıç, ne süreli. Evet, iki anca lütfen, bak. Ben kuvar da süreli. O tuz ağabey ne çeyiz? Ne çeyiz? Ne ikisi poleli? Ne ikisi poleli? Yotana son tarikan var, kayırı kavga olmuyor. Ha, hasar mı arasın? 72. Հա։ Ոչ, իշտոն ճան ես պոմ խաչիս։ Այդտեղա։ Որ դեղ։ Ենք ուաղ լսրելի։ Եվ քեզ վայել է պարգի շխոնդուն եբադի, աժմեմ իշտ եվ ավիդյան, սավիդյանի ձամեմ։ Արնի ադեր, հող որնությամ ծարայի լերնեգին բուստորի մեջ նվամբոր եվ տոգը սպամեն։ Արնիցի հողս
այս նշան սուպ խաչի բանի սուպ ազնես նվան բորսվամեն։ Օրդնություն ասվազային իծե ի հողո մահո սորին պուսոց որեն վերջին, հոր և որտո և ոգուն սր բաժմեմ իշտև ավիդյան սավիդյանի ձամեն։ Իչ է ծրեք, սիրելի հարազատներ։ Դեր ուղիա կնաս մերի ճանաբարս խաղությամ, դեր ուղիա և առաշնորդյա հոգոց մերոտ, և ամենայն հավադացելոլ կնալ ճանաբար արտարության և իգյանսը նավիտենից։ Աղաչի սուկ զամենագալ նաստված ալչուղը ճանաբար ընձարայի պարի և խաղություն, ամենագալ դեր ասված մեր եծ և ողորմյա։ Ամեն ինչ կխուրա տարավել ում, որակ ես մեր վարուշ եկ է, էկ ավկեն ես տի հեչ պան չի սորվի, չի ուզե սորվի, մամի հետ կմեն ամիննակ, առավուն ծիրգում կերեզմները մանքուկա, ես կերեզմնից են կերեզմնին, ինչ պտի եղն դնց վերջը, ես երդ կոծ երբ պտտար, ես տապանա է? Ես էր պրձիմ է։ Հարցն ես չէ։ Հա։ Ավը խոսք ես տրե։ Բայց այս թերիսին քարնուս դեկ վերջացնեմ են։ Դու իդ ինչ սարտի, իդ ինչ թերի քարիս, բայ։ Երգատ, սկազան երգատ։ Երպես տուվ, այ հույ։ Միս չոր գահանդի, միսիք շատ լ Հիլո։ Կի դես ինչի է։ Ինչ։ Մեր կարնիկի տարել ասն է շուտը։ Հա։ Հա։ Բայց կանի տարեգանի չիս ես, որ կերիկ մարդի է։ Կամ ենչ ես է։ Ինչ պրի նավես տանք ետ մարդում ենք։ Հիլացի կլող եմ։ Հիլացի կլող եմ։ Դոր է դարձել։ Պաշպան է կլոխը։ Է? Կլոխը պաշպան է։ Պաշպան է։ Սենտի ձարելից։ Այս է մեր կարնիկն է չէ։ Ուր դեղ ենք տարել դարձել։ Ես իմ։ Բե մեր կարերի մեջնել ենք։ Ստեղ։ Ո։ Երո ես լավ տեղ։ Ինչ կորդուն ենք ուրիս տեղ Չոչի այբարդ ինչ պես նեղերա է, չէ չէ։ Ես այն ինչ կասկնարն է։ Կողը։ Մենք պտել ենք ուրդեղ ուզենք ընդեղ կենենք, ու իրա կամ կնե ինչ է։ Իրան է պտի կանչեմ, չէ։ Եվ իրա տարել ասնեմ, ում կանչեմ։ Կրխակը մեծ կարնս կիչ Հում բդի հարավիր ենք լով։ Ով պատավ։ Եա։ Իրան երներից։ Չէ, չէ, չէ։ Վարուժինգը կանչենք։ Մեր տես թատուլինգը կանչենք։ Սուրիգս լավ պաժակ կլծ է, Սուրոյինգը կանչենք։ Ես դու ակալ խավորոր կարանիկ Հանաստը կշի է։ Կի հատ։ Կշի է, սամ եկսի։ Ես, ավլը։ Սամ եկսի։
Hasti. Hasti. Hasta. Pasto, pasto, pasto. Ha var hocacan, bugün kıvaçez. Şöyle. Bir dikken kıvaz. Hay Mart'a bir dikken kıvı. Ben kıvım. Gün kıvaz dur. Bana git hastarayız. Ha. Aspas gezerliğini. Ye vere dar naz. Nöret mi lave lahçık çares kezik pısagin. Çarım lahçık. Arjanana kvar yes pısagin. Ha. Ya. Apa inçu eğit kan zamana çez gün kıvı. Kıvış gün kıvadın. Բայց ինչու՞ դու չես կնքվի։ Քաոս, բեվանես, եկելես, կոկարոս բանձի կնքին արդեն, բեվոր մնացի, կան, ծոմբին ավոր ես տվի, այդպես է չկնքվա, մորա։ Բա ում ունես նկատի որ քաոր։ Մոս չկոտ պես։ Քարնիկը լավ մարդ է, քարնիկին չանեն քաոր։ Ենենք։ Քաորը միշտ պետի լավ մարդ լինի, չէ։ Ենենք։ Քարնիկին անեն քաոր, կնքեն։ Եղա, կասեն կարնեգին։ Հա։ Ես ասեմ, թե դու ասել ես։ Ճիշտ է։ Ապրես։ Ապրես, որ դու չմերժեցիր։ Գիտես, որ կնքվող մարդը քրիստոնյա է դառնում, Աստծո զավակ է դառնում։ Հա։ Եթանոսն ու քրիստոնյան կնքով է որոշում, Քրիստոսի կնիքը կունենաս դու։ Eso va, yo. Es una joven que está. Vamos, tache. En guerra, ¿qué dices? ¿Qué tal? Ah, mes. Watson, yo tan asunto haré con. Ashkadain. Ashkadain, en guerra, ¿qué tal? Thank you.
tamam sürmüş kedi av ne aziz. Öyle aziz. Çe, çe bisnit. Çe panım kerni ma. Ne getirsiniz Արև, արև ձեզ, ինչպես եք։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Ոչինչ, լավ ենք, շատ լավ ենք։ Նկարվելու ես եկե։ Այո։ Միշտ էպես է, հենց որ տղամարդկու կան նկարվելու, լույսերը կմարեն, բայց որ կնիկ մարդկու կան նկարվելու, լույսերը հետ չի մարի։ Ավելի, այդքա։ Ոյիշ է, ա խաղամ ձամացեմ գելի, ան այկ ուզես դու են ձերը։ Դուս ես վասրի էլի։ Հատի կայն ինպես ենեմ ուրա, աշկետ քորնա։ Ե։ Հում պտի ուղարգ ես։ Տղիս։ Տղուտ, դեղ է, հա, ամերիկա է։ Ամերիկա։ Հա, կու նկարդ են ուզե, հա, լեղար, հելը միատ փորձենք կեզիլը գիտարով։ Արդասաման շատ մոդա է երաժիշները։ Չիշտա։ Հելը պրնե։ Այ, այդպես ձերկցպես, ահա, այսպես դիր։ Ես էլ ասպես, հալա նա է, դու փոքր ժամանակը չես երազել։ Ինչի։ Դառնալ երաժիշտ, է։ Այո, փոքր ժամանակը։ Երազում, տասախոս պիտի դառնի, էդ էլ կրթություն չունի, կրթությունս քիչ էր։ Հա, էլա լավ սվարճիկ։ Հա, սվարջիք ես էրը։ Դուրգարի եմ, դուրգարը կանել լուսամութի սարկում։ Ստեղել եկակ կերեզ մները աշխադելու ծանրապերազ մարդի։ Կարնիկ պատրաստ ես, ուշադրություն նգարում եմ։ Mm-hmm.
մտածը դրան։ Շաումեն այսպես է։ Դուրական ջուր կտակի մեկ գծերը, եթե տասատ կտակ գծեք զամբյուղի մեջը, տասատից ուտտադի եթե ենգա, ես հա նվիրներ կպատկանան։ Կարջի մազը չի թրաշվի, շատ կարջի։ Ինչ է։ Երեսիտ մազը կարջի, չի թրաշվի։ Սերեք թրաշվելու։ Անպայման պիտի թրաշեմ։ Հա, բինսո։ Մաքուրել եմ։ Չիշտ է, մաքրությունն է, ամենակարևորն որ մարդը պետք է ինչ բնագավառում էլ աշխատի, մաքուր պետք է անի։ Մերը թաղելը դիգե գործ է։ Գործ է, հա։ Չէ, հա, ինչ գործ։ Է, ինչ անես։ Ես երկրաշարժին կսես ստեղ էիր, հա։ Հա, ինչ։ Այդ երկրաշարժին ես էլ ախր մնացի, չէ։ Ծախտերս ոտս չարտավ։ Երևան երկու ամիս պարգած մնացի, ընդեղից որ բերեցին, չէ։ Եկանք ստեղ, ես պլատ չենքեր նոր չտեսա, չիչ մնաց սիրդս պատիր այդ բանից։ Որ բլել էր սաղ քաղաքը, մտածեցի արդյոք կարող է Լեննագանցին նորից երաժշտություն, ուրախությունը ելնի, էլի ես Լեննագանի։ Էլ ինչ ուրախություն։ Բայց չէ, հետո երբ որ լսեցի հարսանիքի ձենը, տավուլ զուռնեն, սիրտս ուրախությունից տրակվում էր, որ փառք Աստծուն, որ նորից էլի սկսվա մեր կյանքը, էլի։ Կյանքը։ Լաշեխո պատերը երկար ու կարճ չէ։ Դու գիրես։ Շալավա։ Չափ եմ միադը մետրով։ Չափի։ Եէ։ Կոմիր բարը։ Չափ, մի վախի։ Ա։ Մոլոտես։ Չէ, ուղիղ է, կարնիք չոր։ Եէ։ Մենք իրար կլիենտ ենք, էլի, հիմի թու ես ընձի կլիենտ։ Եկուցե ես կեղնիմ քեզի կլիենտ։ Այպա ինչ։ Աշե մենակն պես տեղ թաղես, որ խոնավ չեղնի, ասկնաս կե, սրամատիզմից կվախենամ, ոտները սրամատիզմ եք վախենամ, չոր տեղ կթաղես։ Եմպես տեղ տամ կեր, որ կև հետ կա։ Ես եմ նաչալիգը։ Հետիք լավ է։ Հասնիք տաչի չերցա։ Եսից հետ էր, դու միշտ իրգնները թրաշվի, որ չայալ երնիս, թարդար, մեր տաս մտնիս կնգացոցը։ Իրգնեցը, չէ։ Հա, իրգնները, որ չայալ նաս, էլի։ Ահա, ճիշտա։ Ես ասպես, ես էլ ասպես, ես էլ ասպես։ Մեկ-մեկ հատել հեմի բանգը խմենք, ու մեր գործը կշարունակենք։ Ես բաժակը քեզի գրեցնես շխատը։ Հա։ Так։ Է, սաղ։ Սաղալ ենք։ Ծնունդը չնավոր եղնի։ Շնորհակալ ենք։ Թող Գաբրիես։ Բոլոր ժողովրդներին էլ առողջություն։ Առողջություն։ Տարիները շնորհավոր եմնի։ Ու միշտ իրեն ծնունդները շնորհավոր լավ բանի համար։ Շնորհակալ ենք, Գաբրիես։ Ողջ եմ։ Տոլնի։ Ուրախություն։ Սաղալ ենք։ Ծնունդը շնորհավոր։
Kurda bir pati. Şor. Ama tarzı kurda al. Kur. O ferrak kalktan kurda, kurda çıkam od neres. He? Kusmum karnam muhtesta. Ne be? Kopuli voraktan. Kopuli voraktan. Be? Evet, çok.
մեգը էսիպ տագին տվեք։ Չէ, չէ, ան մեգը սոտ տվեք։ Չէ, դոն կանաջեն։ Դոն կանաջեն, ուշկեպին համե դոն թանգ է դոն։ Հազանից է։ Հազարս է, մի քսես թանգ է։ Ան քուրջան, այն տունելի մադաղանի։ Ֆերը արից դա չտեք ուդամ, հոսեն քուրջան։ Դու իրոք ասեմ։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայ մեր որեր գինսե սուր վեղեսյանունքո, եգեսե արկավությունքո, գեղիցի գամքո, որբես հեր գինս սվգրիզաց մեր անաբազոր, դուր մեզ այսօր է թող մեզ բարդիս մեր, որբես եմ ենք թողունք մեր ոսպարդաբանած, եմ իդանիզ մեզի փորձություն ալպրգյազ մեզի չարե, Զիկոյի արքաբություն եւ զորություն եւ փառ Քավիրյանս ամեն։ Եվ եւս խաղաղությանս ծերաղաչ է սուգն գալքես ու եւ օգորմյա։ Օրնություն եւ փառ կորի որդվո եւ օգոն սրվո աժմե միշտ եւ ավիդյան Սավիդենի ձամեն։ Այսօր եգնային գորաղազան են դեգրա։ Կանացել ենք ծուպանելու։ Ծուվ է, ոչ ծուվ ազիշ։ Ծուվ չեր, հորոմ լիներ։ Ծուվ, ծուվ չեր է, ծուվ էլ եմ կանացել։ Ոչ ծուվն ես կանացել, սեր ծուվ է։ Ահա, ողծել եմ, ովտու ենք լավացի։ Ովտու ենք լավացի։ Հավ էր, շոտ մինձ էր։ Չուր կար է ծովի մեջ, հարուս է։ Հավրա կույր ադե։ Ես ինչ ես տես ես ուղա ապաջը։ Մասկանց։ Դեր ինչ ես տես։ Ես ինչ կար։ Հավ ես, հա։ Ես մի հանես, էլի։ Ազգուշ, ուշ չարտես։ Ուշ եմ։ Վարջ, ուշ կենեմ, էլ արջեմ։ Ես, Ազի կորձ է։ Ազի կորձ ես է։ Ինչ ուղ կեն ես է։ Հառուշ կազանան ուստես էլ ստեղ։ Ստեղ։ Ստեղ, ուրիշ ստեղ, Երևան։ Երևան չեմ, տես է ստեղ տես էլ եմ։ Ինչ ես տես էլ եմ։ Նա բել են հաբարակ։ Արյու, վակեր, կեր, կոբիկ։ Արյու դը կրնոս ներ նգարագարիս, իշ կենտանի, հզուր է, թուլ է։ Ոս ես, ուժր կենտան է, հում շոքն է, կելն է լավ է։ Կելը լավ է, իտքը է։ Սեխոն է, շոքն է։
بیره تاختی کلی آخ پیره سیلی یه شوسته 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 اسی یه شاشوسن کنار سیک پیش سیک شاش آن چه باز این دوست چکه ها آن همو ماروژ نی همو نه ماروژ نی لفته سیمیش که ماروژ چه ماروژ نی ها بنجد که نری میچه سیمیش که بودیس مرمک چارتیم چپاتی ایفن که تاک تانگاران ایفنی چی کاریلی موندارل چه تو تانگاران تسیلیس باروش کنال تسیلیس ایش تانگاران چویم کنال تسیلیم تلویزو بم تسیم تلویزو هیچ این چکار تانگارانا سالنیم تس تشکیش پانونه گارات Yarısını başla. Çi çi. Çi. Tarasın ende bitsin. Yo da aşkar bir yerle karın. Ya.
Sen versin hem çıkarız. Haşı ve burkın gazete demirge pazar. Sen versin ha, versin ha, çıkursunuz. Sen kursunuz. Versiniz daha için. Kes, versin hem nur. Şu tara kuracağım, verazım hem. Verazım. Verazım nakçı ki. Verçum. Hayır, var vereceğim. Hayır, var o ben koy. Başladım ve başlarken bir iç kemeğe. Hayır, kemeğe, gel. Ya et kemeğe var, çi. Oh, kemeğe. Hava, iyi. Davay bir daha kırmızı. Zar gel ona bak. Duşi bir an, la, ben çay el istiyorum. Çi, çi, çi. Oh, zeriz. Oh, ne? Mer çoğu ortu kenarda. Toka rohtum, hacı otum, ne lan mer çoğu ortu. Böyle miş? Olur değil, la, ya. Zahid Aras Tarihli, hiç daha gal, ne gal? Sağ olayız, abriz. Eska poğuk aşağısı iş geniz, vurgu kharciz. Gelin, beni duruz gönü, gelin, kal uruz. Kala duruz. Tamam, yes, kenat yahtiz, kurçak. Koçara kalı, kurva denen, gel. Kurçak. Ne hadi? Yegu kama, Yağdım kalkar yapayız ki. Hiç de hesap yapayız. Zimni yetmeyi çağır. Eşit tüve gülü porçenk. Dayın kor ne lava? Hala mi adım zimni porçenk. O ev papa ha? Ha. Karuna kahrim sen merva bana çe. Ha? Ha. O işte çeğaf. Çeğaf. Gradel. Gradel etnik. Esik. Miyad ne letnik porçenk. Letnik yapayım. Hayır, kettik porçenk. İş kekirli. Et kan lağ çeraf. Çe? Ziyan var çe. Gel oçu samare. Ha. El uruş. Poker etemez. Nasıl kendisi poker? İra kalok kolu şişir forse. Poker? Ulan kalok etemez. İn kalok es mez. Et kan lağ poker. Nasıl forse? Parte. Nasıl sahne poker? O Charlie Chaplin tartar. Ha? Çeraf? Çe. Ortası esefet çe. Kesik inçe. Klasik porsing. Portetes. Se kaze ya. Aha. Ay sig lavne. Ay lavne. Şe? Karna kalkar ye. Ha. İmazır se şat. E. Hiç. Tani kesik. Ha? Ha? Selafan is tor bagonek. Tenas meç tani. Patek se versenek. Engel hoca sen var evine ver bir daha. Evine şahat abi ne vereyim. Ha? Ha. Arjenka var be dinçe. Hazar tarım. Hazar? Ha. Kez var ya şahane gire. Ha? Ha. An şunu da kalır. Arı maaşı. Doğru bir ditene. Ha. Mir rafta gan bir tane yeres bir tane. Ne? Sen onu tane ne verir marum? Ha şahane şahane. Davet engel et ur kardeş. Ha. Mes panam şey pas kare vur şey. Kare vur vera be buk ne vur vera be buk. Ha. Seli. Ya da şu porsiyon mu lan? He? Ya sen davet abi. Davet şey. Vas vas her şey.
Հանգիր մի զիցը։ Մաղթերվա, խլին չի հա։ Հետվեցան։ Հայո, խլո, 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 Արնիկյան, տարի դաշտի, ուրխըցին, չի ես պես խիլով։ Ուրխունում եմ էլ, չէ, դեմ աշում եմ ատում երկես, Հարության։ Հավետ տանա։ Ես գորը պարաչի աշկատի դրամայի տակուս։ Որոնք որսպես կարդենքով կաշխադին, իրանց տներ աշտար աշխադանքով գպայեն, թող բոլորի կենաստեղնք, բոլորի տները մաճավությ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 ու Իշկան բդելի ավրիս, 20-ը ավրիս։ 20-ը չէ, ով թողա ավրիս։ Չէ, արդեն, 20 աղաչում, 20-ը լավրիմ։ Դունձի աղաչ, ենձի ես, թողի, թողի։ Կարնիկ շատ մի ուզոր, շատ ապրիս։ Ես որ կաշխադի։ Բե աղբեր ճամ։ Հերան Հումի պապի տեսպանատունը։ Հա։ Ով էրի, ով էր թունկանի։ Այդ ստեղ ավելի լավ է, չէ։ Ոչ, ոչ, ստեղ էլ է լավը, նեղ էլ է լավը։ Այնտեղ ինքը նեպես, ստեղ է պասկը բերեն, որն է լավ։ Պասկը բերեն, հա, հաշլամեն։ Ես ակա է ինչայել ամեն չեք ուզեի։ Սպզի վասս դոչի կուսի տարլա է, ամենա զիրազս կնամ է։ Մենի պաշխությունս կտախեն աշտեղ։ Հեմի արդեն մեզիսել է վաղեն ամ։ Սան եմ պերում Հարությամ, մեր կանչում է հայրենիկը Սովետական Հայաստան։ Հարության, կարխուտ համարը չէ իր երսել է, պես մոտահարպես գիտեր, Ուվ, բեմ է ամսնենք շնավոր եղնի։ Դսրեք, դսրեք աղախպեր ճան, խմեք ձյազ անուշ։ Կեզի չումց է։ Մի կացում ես։ Հարութս էլ լսրու է։ Հարնչան, կարևորը։ Ավոլ է, սավետ տանք։ Կարևորը դոր, կինը չէ, կարևորը կլողը տակ պայեք եմ կլխեն չելնի։ Ելքս կլխեն արդեն էլ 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 էլի։ Կասագիս գուկա։ Հա, յոթանա։ Կարիկա, կլխա կլող դիրարը չեմ հավոր էլի։ Ասնահաղ էլի։ Նարավ է։ Արը հարսը կիմանա կնի Հան կարիճան, քեզի նվեր եմ բերել։ Բայ, ես ինչ եմ բերել։ Հավատ տանի բերել։ Ազատություն կուզե ինկը, որ շտա։
Abi soğuk tanem. Abim adı parçam közü. Aynası var. Abi tatlıyız. Abi. Gatar ekmeşte yaralı. Uşatsan. Kamek. Davet indir. Tek tek karın kenadı kamek. Karın kenası. Tu uşatsın ne? Soğuk tanem. Tu var ucuz. Tu çak gazlı. Var ucuzsin. Torsa. Abi mamin kesin ki tora çesin. Mamin öyle kesin de abi. Ha, Arşan çıkamayız. Ki çıkım zeli. Ne iş konu öyle. Ne iş asıl? Bir kere asıl. Ki niye? Ki niye? O kiş meliç. Ya. Öyle sırmayı. O kezi falan. Son bir kere oka bir lavak gidiyor. Dostur o lavak. Neyse gidin. Falan esletin. Fatih. Karın geçenim ne kıl. Konuşma açı. Vaktanın temi, karıcan. Sağvet tanem, karıcan. Mami çiğ yoğun, hayata katar unutuk, hemiz? Yerresin tarihe abris. Bu şey yok abi. Abris, etan kuzes. Mami el keyni asnayım, kımım gidi. Sen ne kanaz, karıcan. Sağvet. Hadi gel, hadi gel. Şöyle vur. Şöyle vur. Abi. Ne abi var? Abi var, laf da gaya. Torsa ya. Ha? Kukatçı. Torsa, torsa. İnç asıl. Yes, tamam. Or thora dedik bir hore de taku kan khut gide. Han chika de. Hiç de pan chika. Sah kan ke thore ist tabe. Dona bale hiç de tabe. Yes ira savat anem. Tor tor. Yes e karam gishinem ke ze avar karnik chan. Ha be. Et karishines lari boyo veza gel kharkov. Haru jan chmoran es. Esor boyin kar ka apek charji. Manzar. Im be ar be. İm geriz man astega çumurana. Ben böyle bir şey. Konsmera. Hiç morara karnik çal. Faruşcan gidi astega şi. Ay kut sohbat tanem tornikcan. Aa. Kanda karasan es harut. E ha kanda ki vurdu. Kista tağa ku paran. Ne yürgen. Hadi harge. İşte spes ne yürgen. Gel hamla mankerini hame. Abi lave kreme kreka. Toçi Haruşcan sohbat tanem şi nergez mekhke me. Aru aru şi. Bir de bana gan. Biri kamek meyreli kans kenası, meyreli kanslı badak nereye tok kadar bir. Az kısar öyle kans kenası kamek. Aa, sağvat tanem. Tor nereye kenası? Olur, ya stansın. Kanslı badak nereye ki? Sen erkuat tor unem top, olur ki kenası. Evet. Al, al. Vur Hayastan'a, vur Amerika'ya, vur Fransa'ya. Sıfır verilen kanası. Ne bu stavın abi değil. Ամեն մարդը իր երազանքներն ունեցել է։ Եթե մարդը երազանք չունի, հա, երազանք չունի, նպատակ չունի, աննպատակ մարդը, ինձ թվա ճիշտ է ասել, քիչ հեշ բանի պետք է, էլի։ Պիտի չաբրի։ Հա։ Հո, դու ինչ։ Աբրին կա քեզի գործեմ, հա։ Ախեր ջան, ինչ ասեմ։ Հա։ Փոքրուց երաշտուն է, միշտ երազանքս Համ եր միշտ անգրիժ եմ ասում աշխատանքի ժամին միշտ երաշտուն դեպի միշտ երաշտունը ուղեկցել է հետո էսպես բան կա էլի երազանքը ուրիշ է կյանքը ուրիշ է չի կարելի համատեղել հա երազանքը միշտ մնում է երազանք երբ որ կյանք մտար հետո երազանքին էլ որ գահսես արդեն երազանքը իր համը ու դեպի փորձում է արեստն է ձեզ համար արեստ ու արվեստ միշտ համատեղելի է Արվեստը ո՞րն է, եթե գեղեցկություն կստեղծես, արվեստը իմ կարծիքով գեղեցկությունն ու ճաշակն է։ Եթե լուրջ գեղեցկություն ու ճաշակ կարող ես ստեղծես, թե նումադներով ասենք երաշցիան առումով, թե ասենք նույն մադներով քանդակի առումով, ուրեմն գերազանց է։ Իմ կարծիքով դրսևորել եմ էլի, ոչինչ ասել եմ, հա։ Է, զորալ։ Հա, դες գոչեմ։ Ես ես ցավը տանեմ։ Բոլորիս նպատակների կենացը հիմել թողնել են տանիկներում լավ-լավ բաներ տեսնենք մեր երեխանցը ուրախ անենք։ Արդյոք ամեն ինչ, հա, բա կան էլ չեմ էլի։ Լիցենի սուրո ջան, լիցենի, ես արդեն խմած եմ։ Ամենան մեծը ես եմ ձեր միշները։ 70 տարեկան պիտի չարգեք։ Դուք մեզի մի 80 սար քեզի շուտ տալի։ Oh, mes Zikoyar kabutyun ev zorutyun ye par kabidyanas amen
Sırın can şifası. Karnik çantan onun te şınavolini. Ta kanır karnı gitti onun te şınavolini. Karnik şalla marte, karnik parekhiş marte. Yes kerizman otumem, tesnumem or karnik çıkavol martik kan. Nerans kerizmana arantsi varsahatuma porum. Tumi medazi var. Տեղ փորող ես, այլ իմ մոտից շատ բարձր անձնավորություն ես ձերքս ամփոփի։ Կարնիկի կենաց, այսպես ծածկած քո։ Կարնիկի չէ։ Միջինի կենաց։ Հա, օրխել։ Ուղի կենաց լինի, իր ընտանիքի կենաց լինի, իր երեխաների կենաց լինի։ Մենք կադակ կերենք ձեր արը լուժացնենք։ Փորձանքի ձեռը մնա, հիվանդանոցի ձեռը մնա, բանդի ձեռը մնա։ Բայց ինքը քերեզմեր է սա դայեր։ Քերեզմանոցը սուրբ տեղա, տղաներ, դուք մի կարծի որ քերեզմանոցը վատ տեղա։ Քերեզմանոցը եթե մտնում ենք, պիտի գլխակներս վերցնենք, խոնարհվենք մեր սուրբերի շիրիմի աչքեր։ Քերեզմանը որ խաչակնկվում է խաչով ավետարանով ուզվում է։ Ինչպես որ եկեղեցին մտնում ես գլխակդ վերցնում ես, նույնպես քերեզմանոցը սրբավայր է։ Այո։ Պիտի սուրբի պես պահպանեն։ Հարնիկյան քու գլխուդ ու գլխագիտ կենացը։ Հարություն ջան, ուրախ բան նվագի էլի, Գառնիկի ծնունդի արդի։ Հարություն ջան, քելը ծառը։ Իրան կողքով տան։ Չես կարա նվագի, տուր ես նվագեմ։ Պարզ խոսանք։ Ես երկրաշարժելու ես ագարդյուն ձեռս չեմ վերցրել, կնվագեմ, բայց մի պայմանով ցավը տանեմ, ուրախ չեմ նվագի։ Հայկական մեր հինավուր երաշտուններից, ուրախ մեր սերդերը պետք ուրախ եղեն, ճիշտ է։ Անեկդոտ կպատմենք, կխնդանք, ուրախանանք, բայց երաշտյունը մեզ բանը, որ ներսը ինչ որ եղավ են է, դժվար չէ։ Կնավակ եմ, հա։ Համաց, ավելի Համաց, կատի տաղը մտիտ մեջը։ Thank you.
اگر دستگ نوسا همون هور یه وقت و یه وقون سر با اوسو تگ نوسا بر زمین آوریش باد رتی تیز یه واسی گستن سردم این چه بیگادر از اشکاری پارکز درست وزمه کارنی اسپیسی اکیلی Եվ քեզ զորիտ միազնի որդվոք ու ազատի սրվոքում վայլ է պարգ իշխանքունի բատի վաժմի միշտ եվ ավիրի անսավիրին ծամնեն։ Հավորճան երեխան զիշտ ընտվետ։ Հավակ, ույս, սեր եմ մգրդություն։ Ույս, սեր եմ մգրդություն։ Ես հավադոս կոս եղիս կեզ։ Հավակ, ույս, սեր եմ մգրդություն։ Ույս, սեր եմ մգրդություն, ես ավադոս կոցիր, հավատ, ույս, սեր եմ մգրդություն, ես ավադոս կոցիր ուսկես ասա, մգրդիլ եվ արդարան ասր, բիլդի մեղաց, ազալի տիվաս եվ զարայլ աստուզով, անուն դիչ է, ձեր կտուր, Վարուժան ծարա աստուզով, եգյալը երեխությանի մգրդիլ անուն Իսուսի Քրիստոսի, անուն հոր եւ որդվող եւ հոգուն Սերպո ամեն։ Մգրդի ծարա Հիսուսի Քրիստոսի պարուժին, հանուն հող եւ որդվո եւ հոգուն Սերպո ամեն։ Եղիցի յուղ անշադանք Հիսուսի Քրիստոս եղյալի վրա կնի քանուն բարգեւաս անապագանություն, անուն հոր եւ օրդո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 րդ։ Օձյալի սերբության եկեզի սերբել ասվածության պատվիրասեն անվան փորդորդորդորդորդ։ Կնիք Հիսուսի ուդան չեզ անվան փորդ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  Հասպայի կլուխըց։ Սպասի։ Որ գազմեց էր սեղան խորերթոս, սրվոս կոծարակելոս, սերս կեզ կաղտուն թոս, ճաշակեր, կեջիք ձեզ ծասմերքի, արի կաղոտ։ Սա մեղայ աստուզը։ Սերս կեզ կաղություն թողություն նաս։ Որդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայ մեր, որ էր գինս է Սուրբ Եղեսյանունքո, եգես է արկավությունքո եղեցի գամքո, որպես էր գինս հեվեգրիզաց մեր հանաբազոր, դուր մեզ այս օր և թող մեզ բարդիս մեր, որպես եմենք թող մերոս պարդավանած, եմի դանիզ մեզ իպործություն, այլ թերյազ մեզ իչարե, զիքո է արկավություն և զորություն և պարդ ավիդյանյասնը։